Գմախտեմ որ ինչպես ամբողջ հայ ժողովրդին նույնպես այս հոգևոր եւ մտավոր հաստատության մեջ չբաքսի երբեք թարգմանչած ոգին եւ թերը եւ այս հաստատության վեգարավորներեն սկսյալ մինչեւ սարգավակներն ու ծբիրները լան անսուտ եւ խանդավար թարգմանիչները աստուծո խոսքին եւ փայլին հոգևոր ու մտավոր ամփասիր շուկովը գարինալ առաջնորդելու համար իրենց ասկն ու եկեղեցին թարգմանչած շավիղներեն։ Երիվարդ Երիշե Բադրիարք Տերտերյան։ Զարդութիաց ամենեկյանի հանգստեն է կնո, զոշնորյածնեց մարդասեն ասված, իմ խիտարություն եւ եպիսկոպանս նկարության մերում, եւ եկյալքս միաբան հոգևոր երկով, իմ բարաբանություն եւ ի պատիվ ամենասուրբ անվանդյարն մերո եւ կրկին Իսուսի Քրիստոսի։ Ժամանակին ընձայալներ եւ ընձայացուներ իրենց եկեղեցական ամբողջական ուսումը կստանային այս կամ այն վարդապետինքով, սակայն ընդարձակվող եւ զարգացող աշխարհին հետ պետք էին բավարարող պայմաններ։ Երուսաղեմի աթորը անհրաժեշտությունը կսկար ժառանգորդներ պատրաստելու համար հոգևոր վարժարանիմը։ Եվ այս տեսիլքով առաջնորդված Զաքարիա Բադրիարք 1843-ին Ռամլեի հանքիստ ու խաղաղ Սուրբ Քևորք հայոց հինավուրց վանքին մեջ հիմը գտնե ժառանգավորած վարժարանին։ Վանքը ունի համանուն քերեցիկ և բայծար մատուրմը, ուներ 20-ը ավելի սենյակներ և բդղադու ծարերով պարտես։ Նորապացված վարժարանին դեսչությունը կվստահվի Ստեփան Վարդապետ Տիգրանյանին, իսկ հայոց լեզվի ուսմունքը Խաչատուր քահանա Տարունիցին։ Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը եւ ընծայրանը, լինելով հայ իրականության մեջ առաջին հոգևոր կրթարանը, բազում գիտակից եւ նվիրյալ հոգևորականներ է կրթել ու նվիրել հայաստանյաց առաքելական մայր եկեղեցին ի մասնավորի Երուսաղեմի առաքելական մեր Սուրբ Աթորի։ Այս բազմարդյուն հոգևոր դարտնոցը 178 տարի է թրծում է հայ երիտասարդների պատանիների հոգիները, մտքերը եւ սրտերը, պատրաստելով նրանց Քրիստոսի աշակերտը լինելու մեծ առաքելության։ Ավելի մոտեն հսկելու նպատակով 1845-ին վարժարանը 30 աշակերտներով կդեղափոխեն Երուսաղեմ, որոնց համար հայոց թաղին մեջ կհատկացվի մասնավոր տունը, ուսուցիչ կգարկվի Արմաշի վանքի Մուրադ վարժապետը, որ ուխտի եկած էր և ներկայացված էր որպես հմուտ ու երանդուն աշխարհագամը, որ գտասավանդե քերականություն, դրամապանություն և ճարտասանություն։ Քրիստոսի ավետարանի լույսը ծագեց Սուրբ Երկրից, Երուսաղեմից, և առաքյալները իրենք այստեղից լույսը տարան տարբեր ազգերին, ժողովուրդներին, և աստոնախախնամությամբ Թադեոս և Բարտոլմոս առաքյալները ավետարանի լույսը տարան Հայաստան աշխարհ։ Եվ առաջին վկայությունը պատմական 154 թվական երկրորդ դար Սուրբ Երկրում, Երուսաղեմում արդեն կային հայ հոգևորականներ, որոնք ծառայում են տիրակող սրբավայրերում և նաև ընդունում էին ուխտավորներ, հոգևորականներ, իրենց առաքելության, առաքելական առաքելության հավատարիմ մնալով։ Եվ հայոց մեծ դարձից հետո 4-րդ դարում նաև իշխանական տները Երուսաղեմում և սրբավայրերում ամբողջ Սուրբ Երկրում կառուցեցին 72 եկեղեցներ, վանքեր։ Եվ անշուշտ կարևոր էր, որ այդ վանքերում, եկեղեցներում ծառայեին հոգևորականներ, մանավանդ կուսակրոն հոգևորականներ, բանականներ, և այդ առաքելությունը լավագույնս կատարվեց հակառակ բոլոր ժամանակներում ամենածանր միջև անգամ պայմաններում, պատերազմների և ահաբեկությունների ներքո, տարբեր արշավանքների, պարսկական, մահմեդական և
Սրբոց Հակոբյանց միաբանությունը կարողանում էր այդ առաքելությունը իրականացնել շնորհիվ իր հոգևոր դասի։ Եվ դա թրծվեց, հաստատվեց, կարգավորվեց ավելի 19-րդ դարում, երբ հաստատվեց ժառանգավորած բաժարանը, կրթարանը բացվեց և ավելի ուսյալ գիտակից հոգևորականներ պատրաստվելով մեր աթոռը առաքեց հոգևորականներ Կիլիկիո կաթողիկոսության թեմեր, Պոլսո պատիարքության թեմեր, Արևելյան Հայաստան և մինչև անգամ Արցախ աշխարհ և Արցախի երջանկահիշատակ թեմի առաջնորդներից Մակար եպիսկոպոս Բարխուդարյանը, լինելով Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի սան ուսանող, ապագայում ձեռնադրվում կուսակրոն հոգևորական և ապա մեկնում Արցախ, ծառայությունը բերում Արցախի թեմում և ի վերջո նաև կոչվում Բաքվի թեմի հոգևոր առաջնորդ։ Հոգևոր մթնոլորտի մեջ պահելու համար Զաքարիա Բադրիարքին հաջորդող Գիրագոս Բադրիարք 1847-ին վարժարանը կտեղափոխե Սուրբ Հակոբ Վանք Երուսաղեմ։ Վարժարանը կստանցնե Լիմ Անաբադի Միապան, Քաչահմուտ և Սուրբ Կրոց Վարժ Մեկնիչ, Ջարդարախոս և Անխոնջ Թասախոս Սիմյոն Վարդապետը, որն իր կարգին կհրավիրե ժամանակի մեծ մտավորական և ուսուցիչ Դիքրան Սավալանյանցը։ Սավալանյանց կվերակազմե կանոնակրությունը, դասատուսակին վրա ավելցնելով քրիստոնեություն, վարդապետություն, աշխարհակրություն և ծիծաբանություն։ Հիշենք, որ Վանքին մեջ որպես վարժարան կհատկացվի այն սրահը, որ շղթայագիր Բադրիարք 1727-ին շինել տված էր Բոլսո Գոլոտ Բադրիարքին համար։ Բավական ընդարձակ սրահմը փոքրիկ նախասենյակով մը, որ կգտնվի դանիքին վրա մայր տաճարին և Սուրբ Թեոդորոս եկեղեցիներուն մեջտեղները։ Ուշագրավ է նաև, որ դանիքին վրա գոյություն ունին երկու բացօթյա քարե նստադեղիներ, ուր ափեղաները, ժառանգավորները լավ եղանակին կհավաքվեին զրուցելու, դասախոսություններ լսելու համար։ Պետք է հիշենք, որ ափեղաթաղը նույնպես կգտնվի նույն տարածքին մեջ մեկ հարկվար միապանական ճաշարանի շարքին։ Ժամանակի մը համար հարմարցված այս սրահը բնականաբար բավարար չհամարելով, Գիրագոս Բադրիարք կուզե վարժարանի հատուկ շենք մը կառուցել, բոլոր արդոնությունները ստանալի և տրամական միջոցները հոգալի ետք, ճշպախտապար ան իր ծրագիրը իրականացած չի տեսներ։ Այն ճանճարել է լավ ու ճշմել նստայի մաստության, հեմ իտեսի մեզը շուլես պայցարության, եր պարատեց ասնեի մեզ մեկ եվ զանգիտություն, դու ոզեզ ստայաց մեզ պարտախոսս, աջար սեզի, եր իստորությամ շրած կշրտունսի, դուրին սրությունի մանալով, սնտունակություն պարելով, ըս հորամտություն մեկնելով, ըս դյուրկալություն ուսանելով, եր ծամեն Ես դեռ 8 տարեկանից եկեղեցում էի ծառայում Մարգարովիտի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցում, շապիկ էի հագնում, մասնակցում պատարակների։ Պատարակներից մեկի ժամանակ տեղեկացա
Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի մասին, որոշում ընդունեցի կամ կրթություն ստանամ մեստեղ Երուսաղեմի Սուրբ Հակոբյանց տաճարի վարժարանում ու պատրաստվելուց հետո քննություններ հանձնեցի Գևորգյան ճեմարանում ու արդեն 2014 թվականի սեպտեմբերին Երուսաղեմում էի։ Գալով վարժարան սկզբնական շրջանում ինձ համար մի փոքր անսովոր էր, որովհետև առաջի անգամ էի կտրվում իմ բնական սովորական միջավայրից ու անսովոր միջավայր էր այստեղ, հոգևորի մեջ ամբողջը հոգևոր, բայց շատ կարճ ժամանակ անց համակերպվեցի, հունի մեջ ընկա ու սկսեցի շարունակել նույն ոգով։ Արդեն 7 տարի է վարժարանում ուսանող եմ, ավարտեցի այս տարի։ Սերգեյ Սարգավակ Անտինյան, Հայաստանում ծառայելով եկեղեցում ես դեռևս չէի ընդհանուր պատկերացում չունեի հոգևոր կյանքի մասին։ Ես ցանկություն ունեի, սակայն դեռ փոքր էի եւ չէի հասկանում շատ բաներ, բայց գալով Երուսաղեմ վարժանում ես ստացա հոգևոր կրթություն, ավելի խորացվեց իմ մեջ այդ հոգևոր կյանքը։ Վարժանան ինձ համար նոր աշխարհ էր, գալով այստեղ ես ձեռք բերեցի նոր ընկերներ, ունեցա նոր շրջապատ, բայց ավելի կարևորը հոգևոր կրթություն եւ դաստիարակություն։ Չնայած ես արդեն ավարտեցի ինձայարանը, սակայն ժառանգավորած վարժանը ինձ համար կմնա երկրորդ տուն օտարության մեջ։ Գիրագոս Պատրիարքի հաջորդ Հովհաննես Պատրիարք 1853-ին Պատրիարքարանի շենքի շինության հետ կգառուցե նաեւ Չամթաղը, որ նույնպես Գիրագոս Պատրիարքի ծրագիրն էր որպես ուխտավորած թաղ։ Իսկ վարժարանի շենք կառուցելու ծրագիրը դարձյալ կհետաքրքրվի այս անգամ պատերազմի պատճառով։ Ես Հայաստանում եկեղեցում չէի ծառայում, եկեղեցեի այցելում տարվա մեջ միայն տոների ժամանակ, տոնախմբությունների ժամանակ մեզ մոտ արմավիրում, եւ երբ լսեցի առաջին անգամ Երուսաղեմի մասին, ճիշտ ասած, այդքան ուշադրություն չդարձրեցի, ճիշտ է, ինչ որ չափով հետաքրքրեց, սակայն ուշադրություն չգիտեմ ինչու չդարձրեցի։ Արդեն անցավ որոշակի ժամանակ, երբ երկրորդ անգամ լսեցի Երուսաղեմի մասին, չգիտեմ ինչու, արդեն սկսեց հետաքրքրել ինձ, եւ այդ հոգեվոր ուսումը ճեմարանում սովորելու ցանկությունը կարծես մեծացավ իմ մեջ, եւ շատ ուզեցի լինել Երուսաղեմում եւ աշակերտել այստեղ։ Օրվա տեսուչը 100 կորյուններ, Հայաստանում գտնվելու ժամանակը համընկավ եւ այցելեցի Տեսչին, բնականաբար խոսեցինք Երուսաղեմի մասին, իմ Հայաստանում եկեղեցում ծառայելու չծառայելու մասին, եւ ստացա որոշակի ժամանակ, մինչեւ կպատրաստվեի քննություններին։ Քննությունները հաջող տալուց հետո արդեն եկա Երուսաղեմ, եւ Երուսաղեմում կարող եմ ասել առաջին տպավորությունս դա զարմանքներ, մեծ զարմանքներ, քանի որ ես ընդհանրապես չէի շփվել հոգևորականների կամ հոգևորի հետ կապ ունեցող մարդկանց հետ, որովհետեւ չգիտեի նույնիսկ նրանց կյանքը, նրանց ապրելակերպը, եւ երբ շփվեցի նրանց հետ, տեսա նրանց ապրելակերպը, տեսա այն ծառայությունները, որոնք նրանք մատուցում են եկեղեցում, դա ինձ շատ հետաքրքրեց եւ ավելի հետաքրքրասիրությունը մեծացավ մեջս, եւ ցանկություն առաջացավ արդեն, որ ես էլ ծառայեմ, ես էլ իմ ներդրում ունենամ, եւ այդպես սիրեցի այս կյանքը ու հիմա ամեն ինչ սիրով եմ կատարում։ Այս տարի ավարտեցի վարժարանը և արդեն պետք է ընդունվեմ ընծայարան։ Կարող եմ ասել, որ վարժարանի այս տարիները առաջնահերթ ինձ տվեցին հոգևոր կրթություն և հավատի ամրապնդում, հավատի ավելի հաստատում իմ մեջ և նվիրում սերտ դեպի եկեղեցական ծառայությունները։ Սարգիս Գինոսյան, և վարժարանը այսօր ինձ համար երկրորդ տունն է, որտեղ ես ապրում եմ և սիրով մատուցում եմ իմ ծառայությունը։ Անդաստան Դանիել Վարուժան, արևելյան կողմն աշխարհի խաղաղություն թողել է,
ոչ արյուններ քրտինք հոսին լայն երակի մեջ ակոսին, ու երբ հնչե կոչնակն ամեն գյուղակի, օր ներգություն թողլա, արևմտյան կողմն աշխարի բերեություն թողլա, ամեն աստղեցող գայլակի ու ամեն հասկ ձուլե ոսկի, և ոչխարները երբ սարի վրա արածանին, ծիլ ու ծաղիկ թողլա, հյուսիսային կողմն աշխարի առատություն թողլա, ոսկի ծովուն մեջ ցորյանին հավետ լողա թող գերանտին, ու լայն ամբար նաղուններուն երբ բացվի, բերկրություն թողլա, հարավային կողմն աշխարի պտղաբերում թողլա, ծաղկի մեղրը փեթակներուն հորտի գինին բաժակներուն, ու երբ թխեն հարսերը հացը բարի, սիրերգություն թողլա։ 1857-ի ապրիլի 17-ին նոր վարժարանի մեջ շենքին հիմքը կգտրվի Չամթաղի կողքին, որ գավարդվի նույն դարին և կգոչվի Ջեմարան։ Բայց ահա, ինչ կգարթանք Մաղաքյա Պատրիարք Օրմանյանի կով, որ չափալ նորաշեն Ջեմարանը երևույթին և ճարտարապետության տեսակետեն աչքարու շինվածը լա, իր փուն նպատակին շատ հարմար չէ եղած, զի վարժարանի մը պետք եղող մասերեն շատ բան կբացի, զի նույնիսկ խաչացև սրահը թեպետ ընդարձակ և լուսավոր, բայց համախումբ սերդարանի հարմարություն չունի։ Ջեմարանը փարավոր հանդիսարանի և քեղեցիկ թանգարանի հատկություններ ունի, քան թե հարմարակույն վարժարանի։1856-ին Հովհաննես Պատրիարքի որոշումով Սավալանյանց կթարթվի Կասավանտելե և գհերանա Երուսաղեմեն։ Ուսանողները կհանձնվին Ձերունի Սիմյոն Վարդապետին, որուն մասին նշանի անգը կրե։ Զուր կլալով մեր լեզվին քեղեցիկ Թբրութենեն, միայն Սուրբ Կիրք կավանթեր երկարացիկ։ Խոսիլ Երուսաղեմի ժառանգավորած վարժարանի և ընձայարանի մասին, կնշանակե խոսիլ Սփյուռքի մեր կարևորագույն հոգևոր գրթօջախներեն մեկուն մասին։ Այսօր ճշմարտաբար երբ կփակվին ամենօրյա հայկական վարժարաններ, կամ հայոց լեզուն կդասավանդվի որպես երկրորդ լեզու հայկական վարժարանի ներս, երբեմն նույնիսկ որպես օդար լեզու, Երուսաղեմի ժառանգավորած վարժարանն ու ընձայարանը կբահե
հայ մնալու կարևորագույն քրավականը լեզուն։ Եվ գտասավան թվի ոչ միայն ժամանակագից հայերենը, արևմտահայերենը, այլև բնականաբար քրափարը։ Անոնց կողքին բոլոր այն կարևոր նյութերն ու գիտելիքները, որոնցով պիտի պատրաստվի ապագա հոգևորականը։ Չմոռանանք նաև շատ կարևոր իրականությունը։ Հայոց քիրն ու քրականությունը սկսավ հոգևոր աշխարհով։ Մեր հոգին պետք էր փրկել ժամանակի ցուլարանեն, եւ ահա միացան միտքը ու հոգին։ Այդ միտքով ու հոգիով է, որ հիմքը դրվեցավ եւ մինչեւ այսօր կանքուն կմնա գրթության, մշակույթի, եգեգեցական ձեսերով եւ ավանդություններով լեցուն հոգեվոր այս օջախը։ Դեսիլտերու շարամ մնե կոյադևման մեր բայքարը, սկսած Գրիգոր Լուսավորիչեն, Մեսրոպ Մաշտոցեն եւ անոնց շարավիղներեն, երկու տար առաջ մեր բադրիարկներուն հաստատուն հիմերու վրա գառուցելու հոգևոր վարժարանի մտեսիլքը Քրիստոսի հետքերով հայրենիքեն հերու այս հողին վրա։ Հիշելով մեր հայրենիքի 1991-ի անկախութենյան առաջ 70 խորհրդային դարիներու շրջանին եկեղեցական կյանքեն ներս ստեղծված դժվարությունները եւ անոնց հետ նաեւ մեծ եղերնեն յետք աշխարհով մեկ սփռված հայությունը, պետք է շեշտենք, որ Երուսաղեմ ներ, որ պատրաստեց Սփյուռքի հոգևորականներու եւ ասկային գործիչներու սերունդներ, որոնք աշխարհով մեկ տարածեցին շունչը մեր հավատքին եւ հոգին ասքին։ Իրենց հետ մաս մտանելով հայ Երուսաղեմեն, ավելի հարստացուցին հայ Երուսաղեմը, որովհետև ժառանգավորած վարժարանի եւ ընձայարանի մեջ ստացած իրենց շունչն ու հոգին էր, որ գսերմանվեր օդարափերու վրա գառուցվող եկեղեցին, անոր կողքին դպրոցին եւ արդեն գազմվող հայկական համայնքներուն մեջ։ Մեծ է թերը այս վարժարանին ոչ միայն Երուսաղեմի պատմության մեջ, հայ արեքլական եկեղեցվո պատմության մեջ, այլ ընդհանրապես հայուն կոյադևման մեծ պայքարի մեջ։ Իմիջայուց Վահան Տիկյան իր հարաստեղությունը այսպես կվերջացնեն։ Այսպես եւ ես, ով մեծ սուրբ, հավատարձած գանթերից ներքև կանքում սկացի, որ հոգուս մեջ գծակեր շող նվճի, որ գմեցնար, գմեցնար, մինչև գնար արքնոր, եւ ադ է նպատակը, որ այդ փոքրիկ, այդ վճիտ շողը այդ մթարնա մեր բոլորին գյանքի մեջ, լուսապած մթարնա, որով մենք ներշնչվում լուսամուճի գանթերով։ Այնպես երևի, որ ճամփաները բոլորը Երուսաղեմ պիտի բերեին։ Ես գծարայի Երևանի Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցին մեջ, գիրակի օրերը խորան գելեի, շապիկ կհակվեի եւ այդ ժամանակին սկսյալ հոգեվորականը լալու մեծ փափագուն էի։ Օրմը Հայաստանին մեջ Արարատեն Սիոն ֆիլմը տեսա եւ հոն լսեցի, որ ժառանգավորած վարճարանը գոյություն ունի, փափագունեցա, քննությունները հանձնեցի եւ օրվա տեսուչ հարթիոդորոսը սա, որ ընդունված եմ եւ 2016 թվականի հոկտեմբերի 2-ին 13 հոգով եկանք Երուսաղեմ, որոնցում է մեկնալ ես էի։ Անգեղծ լալուս համար սկիզբը դժվար էր, բոլորովին նոր միջավայր էր, նոր մթնոլորտ էր եւ առաջին օրը մտածեցի արդյոք ճիշտ էի գալով, սակայն մտածելով նաեւ, որ Աստված այս ճամփան ինձի բացավ Երուսաղեմ գալու Քրիստոսի հետքերով, ուրեմն պետք է, որ դիմանամ եւ հասնեմ նպատակիս։ Եվ այսքան տարի Երուսաղեմում ծառայել է յետքը, կսկամ, որ փապագս է հոգեվորականը լալ եւ հոս հասկցա եւ հիմա էլ կսկամ, որ ժառանգավորած վարժարանը ինձի համար մի մեծ ընտանիք է, որմէ ես շատ բաներ սորվեցա։ Դարձյալ մեջ բերելով Նշանյանին, Հովհաննես Պատրիարքի վաղճանում են յետք, ըմբռնելով թե միապանության բոլոր բետկերեն կարևորակույններ դարիները ի վեր խափանված ժառանգավորած դպրոցին բարեգարկությունը, դնորեն ժողովը անգամ ևս կհրավիրե Սամելանյանցը։ 1863-ին
վերջինս վերաթարնալով իր պաշտոնին, գվերը սկսի տասավանդել հայերեն և կաղերեն։ Ան գվերագանքնե թբրոցին վարգը և արդյունավոր գերբով գշարունակվի թբրոցին վերելքը։ Եսայի բադրիարքի ծրակիրով ճամթաղը գտածրի ուխտավորած օտարան ծարայել է և նրացնելով կիշերոտիկ վարժարանի մբետկեղած պաժիններն ու բայմանները ամպողջովին գհատկացվի վարժարանական բետկերուն և ջեմարանի շենքը երթալու համար շենքի արևելյան գողմի սենյակներեն մեգուն բադուհանեն անցք մգպացվի ծևով մը նույն դարածքին մեջ առնելով ջեմարանն ու շենքը։ Վարժարանի դարեգան դերեկություններուն, տասվանտված նյութերուն, աշագերդության և ուսուցչական գազմին մասին կարելի է ծանոթանալ 1866-ին սկսյալ լույս տեսնող Երուսաղեմի բադրիարքության պաշտոնակիր Սիոնի մեջ։ Ինչ իշխանությամբ ես դա անում, հարցը ըստ էության կարելի է պիսի հարցնել։ Եթե մեկը մեկը մտի տաճար ու սկսի դեր քարոզել, խոսալ և այլն, արդյոք իրավունքի քանաբեթը յուրօրինակ այդ մարդուն հարցնի, ով ես ու ինչ իշխանությամբ ես դա անում։ Իրավունքը ունի, բայց իրենք միապես հանգամանք պետք է աշխատեն։ Իրենք ամբողջ ժողովուրդը գիտեր դեմոկրատիան Հիսուսը մարգարեջ, նշանակում է նա ունի կատարյալ իշխանություն։ So we need for an exam. We need someone from the advanced Berlin news. Okay? I'm going to repeat that for. You see the difference between over and across, huh? Yes. So in the first example is more or less the same, but there is a difference. Can you continue, please? Shabu Shakir Midelank is Manatsevere Kozazelu Hamar, in Chvesa Sing, Vai Vemek Sahal Munk, Manatsevere Kozazelu, Bajarov, Gerna Babaskan, and Schalile, in Chvesa Sing, Arabic, Սահմանապատը լամինուս մեկ է մեկ, եմ եթե ոյվ մեկ բադասխան կստանաս աս սահմանապատում են թուր սկիցի, որ կու հաշվարգները ծխարես արել։ Հավանատ, անի կրան, անի լոկախ տեկստ մին ասեպր, անի մշանե կծատ էտ աշելոտ, էտ ամիսպարին, էտ ամարիմ այլ לא, כי את המילים למדנו, אבל אני אומר לכם כמו איזה טקסט זה מן הספר. אתה אמרת בשלושי הערב. כן, פעלים הבניינים שלמדנו, ומילות יחס, אותי, אותך, אותך, אותו, איתי, איתך, איתך, איתו. הבעה בכתב זה החיבור. Հազարթայրվացունյոցին Երուսաղեմ գժամանե արցախեցի կարեքին Մուրադյան, աբակա Մելքիսեդեկ վարդաբեդը, որուն մասին ինչպես գսե Օրմանյան բադրիարք, ռուսահայոց մեջ ուսումնական գործիչ անցմը։ Անոր գհանցնվի վարժրանի պատասխանատվությունը, թեև դեսչական պաշտոնին վրա գմնա մգրդիչ վարդապետ Սահակյանը։ Նույն դարին Մուրադյան աշագերդության թիվը գհասցնե 40-ի և տասացուցակին վրա գավելցնե Սուրբ Կրոց պատմություն և ճարդասանություն նյութերը, նաև դաճկերեն և քաղերեն լեզուները։ 1869-ին հաջողակ ուսանողները գղրգվին բոլիս բարձրակույն ուսում ստանալու համար, որոնք արդեն Սարգավակ վերաթարնալով գնվիրվին ուսուցչության։ Վարժարանին հաջողություններուն հետ աշագերդության թիվը գբարձրանա 47-ի, գբաժնվին 4 դասարաններու մեջ, նույն դարին 3 աշագերդներ գցերնատրվին ուսագրոն քահանա։ Դասացուցակին գավելնան երաժշտություն, բնական պատմություն, ասկային պատմություն և քրիստոնեական նյութերը։ Հաջորդող դարիներուն բնական ափար գլլան նաև նոր ծերնատրվողներ։ Եսայի բադրիարքի քահագալության 21 տարիներու ընթացքին վարժարանը ունեցած է 150 աշակերտներ, որոնց մեջ 11-ը կատարած են եկեղեցական ուխտ։ Ես Աբխազիան եկած եմ, եկանք 7 ընկերներով,
Այսօր այդ յոթերեն միայն ես մնացի։ Աստված լսեց աղոթներին ամեն օր, որ դիմանամ ընտանիքիս կարոտին, օտարության, բայց այդ օտարությունը շատ արագ դարձավ հարազատ միջավայր։ Ես կաղոթեի, որ հասնեմ այսօրվան, ոչ միայն ինձի համար, այլև դեպրոսիս տեսուչ և ընտանիքիս այլ հարազատ լալ ինձանով։ Ամեն հայ պատանի բաղչի վիճակված լասան Երուսաղեմի ժառանգավորած բաժանի և ընծայրանի, որ կավայել է հավանավարություն Սրբոց Հակոբյանց պատրիարքության։ Ես այդ բախտավորներին մեկ եղա, և այսօր ինձի հետ իմ 4 դասընկերներս, որոնցից ոչ մի ընկերացանք, այլև եղբայրացանք, միասին ծառայեցին Քրիստոսի հետքերով Սուրբ Վայրերուն մեջ, սովորեցանք հայ առաքելական եկեղեցիների ծեսերը, պատարագը, ավանդությունները, անոնց կողքին լեզուները, պատմությունը, սովորեցանք շատ բան, որ ուրիշ ոչ մեկ տեղ կրնայինք սովորել, և սովորեցանք գրաբար և արեմտահայերեն։ Ընկերներով երբեմն չհամաձայնվեցանք իրարու հետ, վիճեցինք, նույնիսկ կրվեցանք, սակայն սերը հաղթեց, ինչպես կսե Պողոս առաքյալը. «Առ կմանան հավատք, հույս, սեր»։ Հարություն Վեհապետյան պատրիարքի օրով վարժարանը կշարունակե իր կյանքը։ Ուսուցչական գազմի մեջ գերևին հրճագավոր թասադուներ ամերիկայեն, վանեն, բոլիսեն։ Թարցալ արդասահման գղրգվին աշակերտներ իրենց ուսումը գադարելակործելու համար, որոնք վերաթարնալով պիտի նվիրվեին ուսուցչական Սուրբ ասպարեզին։ Վերոհիշյալ պատրիարքին կահագալության 25 տարիներուն վարժարանը գունենա 250 աշակերտներ, անոնցմէ Սագավ ընդրյալները 35 հոգի իրենց ուխտը կգադարեն Երուսաղեմի, Արմաշի և Սիսի մեջ թարնալով նվիրյալ եկեղեցականներ։ Սակայն 1915-ի աղետը կհասնի նաև Երուսաղեմ և անշուշտ ժառանգավորած վարժարան։ Մեսրոպ վարդապետ իր դոմարին մեջ կգրէ. Դիրող դնդեսական ընդհանուր դակնաբը բարդացրեց Սուրբ աթորը արժամապես փագել ժառանգավորած վարժարանը 1915 օգոստոս 31-ին։ Արևմտյան Հայաստանի գործանված վանքերեն, փառավոր Արմաշեն, վերապրողներ, եկեղեցական և աշակերտ կհասնին Երուսաղեմ։ 1916-ին Դերսահակ կաթողիկոսի հրամանով Թբրանոց անվան տակ և երկու լսարանով կվերապացվի վարժարանը։ Աշագերտությունը կգազմեն ժառանգավորած վարժարանի 8 սաները, Արմաշեն եղերնը վերապրած 13 սաներ, որոնց կմիանան նաև 2 հոգի և թիվը կհասնի 23-ի։ 1917 ապրիլ 26-ին ընդամենը 6 ամիս վերապացված վարժարանեն, դարիքով մեծ 14 աշակերտներ կզինվորակրվին և կդարվին Դամասկոս, սակայն բոլորիս ծանոթ է դխուր իրականությունը, որ անոնք բարձրապես դարված էին նահատակության, մնացած 9 սաները կարձակվին։1920-ին վարժարանը գվերապացվի Հալիբեն Փերված 11, Երուսաղեմեն և Յաֆայեն հակվակված 12 սաներով։ 1922-ին Հալիբեն ընդունված աշակերտներ, երկու քահանաներու որդիներ գլան առաջին ծերնասուները Եղիշե Բադրյարք Թուրյանի, Աթամ Նորայր Սարգավակ Բողարյան, որ եկեղեցական գարկ ընդունել է ետք, գբահե իր երկրորդ անունը Նորայր, Երուսաղեմի աբակա անզուգական ցերակրակետ Փանասերը, և երկրորդը Ներսես Սարգավակ Թավուկչյան Ներսոյան, որ կվերանվանվի Դիրան անունով։ 1928-ին երկուքնալ գուսագրոն քահանակը ծերնատրվին և նույն դարին գղրգվին Լոնդոն կադարելակործելու համար իրենց ուսումը։ 1922-24 թվականներուն վարժարանի դեսուչ Մեսրոպ եպիսկոպոսի գարկատրությամբ Արարատյան որբանոցի որբերեն 30-ը գտնվին ժառանգավորած վարժարան, թիվը հասցնելով 33-ի։ Վանի որբերը նոր կյանք կուտան վարժարանին։ Երբ
1921 թվականին, երբ արդեն արևելյան Հայաստանը խորհրդային ռեժիմի ներքո էր եւ Սուրբ Էջմիածնի Գևորգյան հոգևոր ճեմարանը քայքայված էր, Գելիկյո կաթողիկոսությունը տարագիր էր իր Սուրբ Աթորից եւ հայրենիքից, Կոստանդնոպոլսո պատիարքության հոգևոր կրթարանները թուրքական նոր իշխանության հրամանով փակված էին, միակ հոգևոր դարբնոցներ, միակ ճեմարաններ Երուսաղեմի ժառանգավորած վարժարանը, որ այդ տարիներին ամբողջ 20-րդ դարի միջև 3-րդ քառորդին կարողացավ հոգևորականներ պատրաստել եւ առաքել արդեն նորաստեղծ նաեւ Սփյուռք Ամերիկայի, Եվրոպա, Հարավային Ամերիկա, միջև անգամ Հայաստան, խորհրդային Հայաստան, հոգևորականներ այստեղից մեկնեցին Հայաստան, եւ այդ տարիներին լինելով արդյունաշատ միակ հոգևոր կրթարանը, կարողացավ բացի հոգևորականներից նաեւ ուսուցիչներ, հայագիտական առարկաների առաքել Սփյուռքի տարբեր նորաստեղծ թեմերը եւ նաեւ մեծ առաքելություն իր վրա ստանձնելով հայապահպանման, ազգապահպանման առաքելությունը։ Ցավոք սրտի հայոց մեծ եղեռնից հետո, ցեղասպանությունից հետո բազում որբեր էին տարբեր որբանոցներում արարատյան, ամերիկյան, արաբական աշխարհում, նաև եւ Երուսաղեմում հավաքվել եւ վարժանանը իր դռները բացեց նաև այդ որբերի առաջ, ընդունելով նրանց ոչ միայն, վերցնելով իր վրա առաքելությունը, ոչ միայն կրթություն, այլ նաև ֆիզիկական խնամքը, հոգատարությունը եւ ծնողական գուրգուրանքը։ Եվ այդ տարիներին վարժարանը նաեւ, կարծեք, իր հոգեվոր առաքելությունից բացի իր վրա վերցրեց ազգապահպանման եւ հայապահպանման առաքելությունը։ Թորքում Քուշակյան Պատրիարքի Կահագալության օրերուն ժառանգավորած վարժարանն ու ընձայարանը գարժանանան հատուկ խնամքի։ 1932-ին դեսչությունը կստանցնե Դիրան վարդապետ Ներսոյանը, որ 1934-ին գհրավիրե երկու մեծանուն մտավորականներ՝ Քրաքետ և Քրագանաքետ Հակոբոշագան և մանգավարժ իմաստասեր Շահան Բերբերյան։ 1937-ին Թորքոն Պատրիարքի որոշումով վարժարանի դեսուչ կնշանակվի Եղիշե վարդապետ Տերտերյանը, Պանաստերց վարդապետը հայտնի Եղիվարդ Քրագան անունով, գուկա գրթական նոր ծրագիրով եւ ուսուցչական ճոխացած կազմով վարժարանը կարցանակրի գրթական ուշակրավ նվաճումներ։ Ժառանգավորած վարժանի մասին կարող ենք ասել, որ այն ոչ միայն կրոնական, այլև կրոնական ուղղվածության, այլև հայագիտական թեկվածության ուսումնական հաստատությունը, հայկական ոգու մշակութային առաքելության մի վկայություն աշխարհի այս Սուրբ Անկյունում, Երուսաղեմում, տարբեր տեղերից այստեղ եկել եւ այսօր էլ գալիս են սովորելու, թե կրոնական առարկաներ, աստվածաբանություն, քրիստոնեական բարոյագիտություն, ծիսագիտություն, օտար լեզուներ, անգլերեն, եբրայերեն, արաբերեն, հումանիտար առարկաներ, իմաստասիրություն, հոգեբանություն, հասարակագիտություն, հայոց պատմություն, հայ եւ ընդհանուր եկեղեցու պատմություններ, ինչպես նաեւ նորմատիվ գիտություններ, բարոյագիտություն, տրամաբանություն եւ այլն։ Այս ուսումնասիրվող առարկաների եւ դասավանդման մեթոդաբանության հետ կապված փոփոխությունները կարող ենք ասել սկիզբը դրվել է դեռ 1930-ական թվականներին Թորգոն Պատրիարք Քուշակյանի եւ իր համախոհների կողմից, երբ նրանք կատարեցին կրթական բարեփոխումներ եւ վարժան հրավիրեցին դասավանդելու ժամանակի երևելի մասնագետների, մտավորականներին, որոնցից կարող ենք հիշել Հակոբոշականին, Հայան Հանվանի գրականակետ, մեծ իմաստասեր Շահան Բերբերյանին եւ ուրիշներ։ Այս եւ նման փոփոխություններով է նաեւ պայմանավորված, որ վարժարանն ավարտած մեր հոգեոր գործիչները չեն սահմանափակվել իրենց կրոնական
վարչական ծառայություններով, այլև 20-րդ դարի այդ առաջին կեսին ստեղծված ծանր իրադրությունների ազդեցության պայմաններում նույնիսկ Հայոց մեծ եղել առաջին համաշխարհային պատերազմ, այնուհետև երկրորդ համաշխարհային պատերազմ շարունակել են զբաղվել ուսումնակրթական վարժանի համար առաջնային խնդիրներով, օգտվել, թարգմանել և ընծայանի սաներին են դասավանդել, ինչպես նաև թարգմանչած դպրոցի աշակերտներին են դասավանդել ժամանակին արևմուտքի ուսումնական հաստատությունների կողմից ընդունված և կիրառված դասագրքեր, շատ ձեռնարկներ, որոնք այսօր էլ չեն կորցրել, իրենց դերն ու նշանակությունը։ Ինչու եմ սա ասում, որովհետև այն ժամանակ, երբ Հայաստանում կարող ենք ասել նոր հիմք էր դրվում համակարգված համալսարանական կրթությանը, վարժանն ավարտած մեր հոգևոր գործիչները, հոգևորականները այնպիսի կրթություն են ստացել վարժանում այստեղ, որ իրենց եկեղեցական ծառայության հետ զուգընթաց զբաղվել են գրական, գիտական, թարգմանական, մանկավարժական, բազմակողմանի գործնեությամբ, այդ կերպ ծառայելով նաև հայ ազգին և եկեղեցին։ Այդ գործերից կարող ենք նշել Եղիշե Պատրիարք Տուրյանի կատարած Էմիլ Պուարակի համառոտ իմաստասիրության պատմության թարգմանությունը, որի առաջաբանում Պատրիարքը նշում է, թե ինչպես հարմար են համարել դասագիրքը թարգմանել Սուրբ Աթոռի ընծայանի առաջին կարգերում դասավանդելու համար։ Նաև նույն հեղինակի արդեն կրոնի պատմություն հետազոտություն աշխատությունը, որը գրվելուց հետո և այստեղ դասավանդվելուց հետո է, որ Գևորգյան ճեմարանում ներառվում է դասավանդող առարկայացանքում և ավանդվում է Երվանդ Տեր Մինասյանի կողմից և շատ չանցած հրապարակվում է նաև իր կրոնների պատմություն գիրկը, նույն անուն գիրկը։ Շատ արժեքավոր գիտամանկարտական մանկավարժական թարգմանություններ են Թորգոն Պատրիարքի գործերը, հատկապես հոգեբանության ձեռնարկի վերեստին թարգմանությունը Forsen Grieve-ի հեղինակությամբ, ինչու վերեստին, որովհետև այս ձեռնարկը մեկ անգամ ևս թարգմանվել է Երվանդ Տեր Անդրեասյանի կողմից Արմաշի դպրևանքում դասավանդվելու համար նպատակով, բայց քանի որ ոչ մի օրինակ մնացած չի լինում, Պատրիարքը նախընտրում է վերեստին թարգմանել։ Նրանց շարքին կարող ենք դասել նաև Եղիշե Պատրիարք Տերտերյանի ընդհանուր եկեղեցու պատմության նոթերը, ինչպես նաև նրա գրական, գեղարվեստական այլ գործերը, օտարականը, հետանոսած առաքյալը և ուրիշ շատ հրապարակումներ, հոդվածներ, որոնցով վարժանն ավարտած մեր հոգևոր գործիչները հանդես են եկել տարբեր ուրեմն հրապարակումներում, առիթներում պաշտպանել հայի մեր եկեղեցու իրավունքները։ Այսպիսով Երուսաղեմի ժառանգավորած վարժանը բացառիկ կրոնական մեր պատմական ուսումնական հաստատություններից է, հայերիս և ինչու չէ քրիստոնյական կրոնի կյանքում նրա ունեցած և խաղացած դերը գնահատելու գործում յուրաքանչյուր ոք կարող է ծանոթանալ նրա անցած ուղին, պատմությանը և անձամբ գնահատել այն։ Այդ տարիներուն աշակերտները կփերվեին արաբական երկիրներեն՝ Լիբանան, Սուրիա մասնավորապես։ 1967-ի արաբ-իսրայելական պատերազմը կդժվարացնե վերոհիշյալ երկիրներեն աշակերտ բերելը։ Եղիշե Պատրիարք Տերտերյանի որոշումով Գարաբեդ քահանա Անդրեասյան կղրգվի Թուրքիա, հոմ փնտրելու համար վարժարանին Աբակասաները։ Գահաճողցնեն Թուրքիո քյուղերեն և քավարներեն եղերնը վերաբրած հայ ընտանիքներու զավակներ բերել թիվով 20, հաջորդ տարին նույնպես գահաճողին 11 աշակերտներ բերելու։
Թուրքիայեն եկածներեն շատ քիչերը հայերեն գիտեին, ուրեմն գկազմվին հադուկ դասարաններ նախ հայերեն լեզվի հիմքը ծնելու համար։ 1968-ին Ամերիկային Երուսաղեմ գայցել է ասկային Փարերար Դիար Դադուր Դադուրյան, որ գպապակի հովանավորել Թուրքիայեն բերելու թրքախոս և քրդախոս փոքրիկներու, որ սորվին իրենց մայրենի լեզու հայերենը և թարնան իրենց արմատներու։ 1969-ին Պատրիարք Գորգարքատրուչյանը ժառանգավորած վարժարանի փոխտեսուչ Արշեն Ափեղը գմեկնի Թուրքիա բերելով 51 աշակերտ, որոնց համար Բաղչաթաղի մեջ կհատկացվին 20 սենյակներ եւ դնորինությունը կհանձնվի մանգավարժներ, դեր եւ դիգին, հրանտ եւ արփինե նակաշիաններում։ Այս խումբը հայտնի է որպես Դադուրյան սաներ, որոնք սկսպտական գրտությունը գստանային թարգմանչած վարժարանի մեջ և ըստ իրենց փապակին հոգևոր գրտության համար որոշ տարիք է ետ կշարունակեին ժառանգավորած վարժարանի մեջ։ Անոնց մի ունեցան քույլ մը եկեղեցականներ, ինչպես նաև ասկային գործիչներ։ Ճշմարտապար 1986 թվականին գպակվի Դադուրյան վարժարանը։ Նախախնամությամբ հայ հոգևորականը քաղաքակրթության կրոնների մշակույթի այս խաչմերուկում իր կարևորագույն դերն ու առաքելությունն է կատարում։ Եվ այդ մեծ առաքելության կարևոր մաս են կազմում մեր ուսանողները։ Իրենք գիտակցում են, որ հայոց ազգի հոգևոր սահմանը պահելու համար հաճախ պահանջվում է զոհողություն, պահանջվում է բրոնզկի ուժ, պահանջվում է նվիրում, և մեր ուսանողները դա կատարում են ամենայն գիտակցությամբ և սիրով։ Հեշտ չի ժառանգավորի կյանքը մեր վաժարանից ներս։ Եվ սակայն միաժամանակ այս դժվարությունները, այս նեղությունները, նաև այս մեծ պատասխանատությունը իրենց մեջ կերտում է ապագա հոգևորականին, նաև կերտում է ապագա ընտանիքի հորը, կերտում է ապագա ուսուցչին կամ որևէ մի մասնագիտության, երբ նրանք պիտի հասնեն դրան։ Մենք են նրա զավակնել ենք հարազատ, էլ որի շարանք չկա չկա մեզնից զատ։ Մենք են նրա զավակնել ենք հարազատ, էլ որի շարանք չկա չկա մեզնից զատ։ Ուրեմն առաջ զարգեք թմբուկ հաղթական, պատշնամուն մենք ձեզ ու ջարդ պատվական, թող իմանան մենք չենք դարնա խաղալի, այնպես մի ծեցեք, որի շենոր հաշալի։ 1971-ին նոր էչ կպացվի ժառանգավորած վարժարանի և ընձայրանի պատմության մեջ։ Ապրիլ 21-ին ասկային Փարերար Դեր և Դիգին Ալեքս և Մարի Մանուկյաններու ներկայությամբ ժառանգավորած վարժարանին համար կառուցվելիք նոր շենքի մը հիմնարկեցի հոգեբարար արարողությունը կկատարվի։ Հիմնակարին վրա Մեսրոպյան Սուրբ Դարերով փորագրված էր։ Եղավ վեմս անգյան ժառանգավորած վարժարանիս և ընձայարանիս հանուն Ալեքսի և Մերի Մանուկյան ծերամբ դիարն Եղիշե Երկրորդ Պատրիարքի Արաքելական Աթորույս Երուսաղեմի Համի Դիարն 1971 ի հապրիլի 21։ Իսկ 1975 հունիսի 25-ին նորին Սուրբ Օձություն դեր Վասկեն Վեհապար ամենայն հայոց կաթողիկոսի Բոլսո Պատրիարք ամենաբադիվ դեր շնորհք Արքեպիսկոպոս Քալուստյանի և Երուսաղեմի Պատրիարք ամենաբադիվ դեր Եղիշե Պատրիարք Տերտերյանի Սրբոց Հակոբյանց միապանության և Փազում հյուրերու ներկայությամբ ասկիս Փարերարը բացումը կգադարե հոյակապ և արդիական նոր շենքին, որ իրան նով կգոչվի Ալեքս և Մարի Մանուկյան ժառանգավորած վարժարան և ընձայարան։ Աշակերտները կտեղափոխվին նոր շենք, իսկ հին վարժարանի շենքը քանի մը դարի ետք կվերածվի թանգարանի, որ կգործե մինչև օրս։ Մեծ եղերնի որբությունը ապրած Եղիշե Պատրիարք Տերտերյան Հայաստանի 1988-ի երկրաշարժի ետք նպատակ ունեցավ երկրաշարժը վերապրած
100 որբ տղաներ բերելու Երուսաղեմ, որոնք ուսում պիտի ստանային ժառանգավորած վարժարանի մեջ և ինչպես իրենք վանի որբերը, այդպես էլ հիմա նոր կյանք տալու և վարժարանին և աբակային համայնքին։ Հայրենիքեն աշակերտ բերելու իր այս մեծ փափակը քանի մդարի ետք, քիչ մդար փեր պայմաններով իրականացուց թորքոմ Բադրիարք Մանուկյանը 1991-92 թվականներին սկսյալ վարժարանի աշակերտները, ինչպես նաև տասախոստերու մեծ մասը գբերվին Հայաստանին։ Բայց կարևոր է հիշել նաև, որ 1970-ականներին սկսյալ և Իշե Բադրիարք Տերտերյան Հայաստանին ժառանգավորած վարժարանին համար գհրավիրեր անվանի տասախոսներ և մասնակետներ։ Այո, նոր էջ բացվեցավ նաև Սրբոց Հակոբյանց միապանության կյանքի մեջ։ Հայաստանին ժամանած աշակերտներեն նվիրյալներ իրենց ուխտը գադարեցին ծառայելու հայ եկեղեցին։ Այդ տարիներուն աշակերտներ ունեցանք նաև Վրաստանեն, Բուլգարիայեն, Ռումանիայեն, Ռուսաստանեն և Թարցիալ Բոլիսեն և Լիբանանեն։ Այսօր վարժարանն ու ընձայարանը կշարունակեն իրենց առաքելությունը հովանավորությամբ և հոգադարությամբ ամենաբադիվ դեր Նուրհան Բադրիարք Մանուկյանի և դեսչությամբ հոգեշնոր դեր Թեոդորոս Ծայրակույն Վարդապետ Զաքարյանի։ Մեր սրբազան թարգմանչներու հիշադակը զորգ դոնախմբե Հայաստանյայց եկեղեցին անմահացումն ու բանձացումն է երամեծար վարդապետներու այն փույլին, որոնք կիցան գեղեցկապես թարգմանել իմաստը անեղին, անոնք, որոնք կիցան իրենց աստվածադուր շնորհներն ու դաղանդները իմի բերելով իսպաս տնել իրենց ժողովրդին ու անոր մշակութային քանցարանին, իպարս և իկովես բարձրյալին։ Նուրհան Բադրիարք Մանուկյան։ Oh, yeah.
գալի ճանապար, ինեն ջերևի առնել, զինի էր պեկ սասալեց այս, և որ միակ կարարածոց եմ ինձ բազմամեղիս, հարքոր և որ խոյ ոգվին սրկո, այժմ եմ միչ և ավետյանը սավիտենից ամեն։